Բարև ձեզ։ Մեծ կենտրոնում այսօր տեղի կունենա հարցազրույց Հայաստան-Եվրամիություն հարաբերությունները, Եվրամիություն-Հայաստան համապարփակ եւ ընդլայնված համագործակցության համաձայնագրի համատեքստում թեմայով, եւ մեր հյուրը այսօր Հայաստանում Եվրոպական միության պատվիրակության ղեկավար ԵՄ դեսպան Տիկին Անդրեա Վիկտորին է։ Բարև ձեզ, Տիկին դեսպան։ Բարև ձեզ։ Շնորհակալություն մեծ կենտրոնի հրավերն ընդունելու համար։ Ես տեղեկացնեմ, որ հարցազրույցը կազմակերպում է Հայաստան-Եվրամիություն համապարփակ եւ ընդլայնված գործընկերության համաձայնագրի իրականացման քաղաքացիական հասարակության համատեղ մշտադիտարկումն ու ջատագովությունը հանուն Հայաստանում վստահելի եւ համակարգային բարեփոխումների ծրագրի շրջանակում բաց հասարակության հիմնադրամներ Հայաստանի աջակցությամբ։ Տիկին դեսպան, եւ այսպես մի քանի ամսից կլրանա ՍԵՊԱ համաձայնագրի ամբողջական ուժի մեջ մտնելու 1 տարին, 2021 թվականի մարտի 1-ին ուժի մեջ մտավ համաձայնագիրը, ինչպես կգնահատեք իրականացման որակը եւ ընթացքը, խնդրեմ։ Should we start with some facts? Սկսենք մի քանի փաստերից, առաջինը, որ այս համապարփակ եւ ընդլայնված գործընկերության համաձայնագիրը ստորագրվել է 2017 թվականի նոյեմբերի 24-ին եւ այդ համաձայնագրի ստորագրմամբ սկսել է մեր համագործակցությունը, ծերտ համագործակցությունը։ Մասնավորապես վարչապետ Փաշինյանի կառավարությունը, ելնելով այդ պայմանագրից, ընդունել է ճանապարհային քարտեզ պայմանագրի իրականացման, որ համաձայնագրի հետ սերտորեն կապված է եղել, եւ այդ ճանապարհային քարտեզը օգտագործվել է որպես հատակագից բարեփոխումների համար։ Մենք համագործակցել ենք այդ ժամանակից ի վեր, այսինքն 18 թվականից, տարբեր գլուխների շուրջ այդ համաձայնագրի, այդ թվում առևտուր, արդարադատություն, լավ կառավարում, մարդու իրավունքներ, բնապահպանություն։ Այսինքն այդ ոլորտներում համագործակցությունը սկսվել է դեռ 18 թվականից։ Իսկ 21 թվականի մարտի 1-ին, երբ ամբողջությամբ է ուժի մեջ մտնել համաձայնագիրը, դա նշանակում է, որ նաև մնացած մյուս համանը այդ գլուխները դարձել են մեր համագործակցության կարևոր եւ սերտ մի մաս։ Եթե հարցում եք, ինչպես եմ ես գնահատում առաջընթացը, պետք է ասեմ, որ բավականին մեծ առաջընթաց է իրականացվել, նույնիսկ դժվարին ժամանակներում Հայաստանի համար, եւ այդ կարևոր այն է, որ 20 թվականին, 21 թվականին նաեւ դժվար ամիսների ընթացքում կառավարությունը միշտ մտադրություն է ունեցել շարունակել մեր համագործակցությունը։ At the side of Armenia. Տեկին դեսպան, ընդրեմ ներկայացրեք այս 11 ամիսների ընթացքում համաձայնագիրը ինչ ազդեցություն է ունեցել շարքային քաղաքացու վրա։ That is the question always, how ինչ հայաբերում եք քաղաքացիներին, քաղաքացիները հուսով եմ քաղաքացիները տեսնում են այս կային ազդեցությունը, որոնք որը անձամբ իրենց վրա է անդրադառնում։ Մեր համագործակցությունը մի քանի մակարդակներով է ընթանում։ Առաջինը դա իհարկե քաղաքական երկխոսությունն է, մարդու իրավունքների շուրջ, լավ կառավարման շուրջ, եւ հուսով եմ, որ մարդիկ տեսնում են առաջընթաց այդ ոլորտներում։ Հետո ունենք նաեւ տարբեր ոլորտներում համագործակցություն, տնտեսության ոլորտում փոքր եւ միջին ձեռնարկությունների զարգացման, մենք նպաստում ստարտափների ստեղծմանը, նաեւ փորձում ենք աշխատել մարզերի հետ ռեգիոններում, եւ քաղաքացիները տեսնում են այն ծրագրերը, որոնք ազդում են նրանց անձամբ։ Այս պանդեմիայի ժամանակ նաև պատերազմի ընթացքում մենք աջակցություն ենք տրամադրել նաև խոցելի խմբերին, այդ մարդիկ նույնպես զգացել են այդ աջակցությունը։ Նաև ունենք որոշ ծրագրեր, օրինակ կանաչ գյուղատնտեսության ծրագիրը, որ մենք փոփոխել ենք ըստ անհրաժեշտության, ըստ կարիքներից ելնելով առաջարկել ենք նաև որոշ գրանտային ծրագրեր, ծրագրերին իրականացել նաև բնապահպանության ոլորտում, մեր հետաքրքրության շրջանակներում է օրինակ ջրի որակը, աղբահանությունը, աղբի մշակումը եւ այլն։ Տիկին դեսպան, դուք ձեր խոսքում եւս նշեցիք, որ համաձայնագիրն ուժի մեջ մտավ Հայաստանի համար բավական բարդ ժամանակաշրջանում պատերազմից հետո։ Հետաքրքիր է, իրականացման ընթացքում ինչ մարտահրավերների բախվեց։ Well, you see, you cannot go through such պետք է ասեմ, որ Հայաստանը կրկնակի մարտահրավերներ է բախվել, որովհետև հենց տարվա սկզբից արդեն իսկ տեղի էր ունեցել COVID-ով պայմանված ճգնաժամը, որ ազդել էր նաև տնտեսական զարգացման վրա։ Հետո երկիրը մտա պատերազմի մեջ, ինչը շատ մեծ տրավմա էր ամբողջ ժողովրդի համար եւ ամբողջ երկրի համար, եւ պետք է ասեմ, որ նույնիսկ այդ դժվար պայմաններում անմիջապես զինադադարի
համաձայնագրից հետո մենք որոշեցինք Եվրամիության կառույցներով որոշեցինք շարունակել աջակցություն, բյուջետային աջակցությունը արտադրության ոլորտի բարեփոխումներին։ Դա կարծում եմ, որ շատ կարևոր էր, որտեղ մենք տեսանք, որ կա ցանկություն շարունակելու այդ բարեփոխումները։ Մենք իհարկե նեպետական իրավիճակը միշտ էլ մարտահրավերն էլ առաջացրել է, օրինակ երբ որ դու իրականացնում ես ընտրարշավ, միշտ դժվար է մտածել ծրագրեր իրականացնելու մասին, սակայն շատ կարևորը այն է, որ որոշ ոլորտներում իհարկե եղել են որոշ դանդաղեցումներ, բայց շատ կարևոր այն է, որ մենք շարունակել ենք աշխատել։ Հետաքրքիր է այդ դանդաղեցումը գործընթացի որ ոլորտներում է եղել եւ ինչով է դա պայմանավորված եղել եւ որ ոլորտներն են որ ավելի այսպես արդյունավետ շահեկան դիրքերում են։ Also I would say definitely in the field of let's say Պետք է ասեմ, որ օրինակ ոչ բոլորը միգուցե հետ համաձայնվեն, բայց կարծում եմ, որ արտադրության ոլորտի բարեփոխումներում դեր ունեցել բավական մեծ առաջընթաց, նաև ոստիկանության բարեփոխումներն են հաջողությամբ ընթացել, օրինակ դրանք բավականին տեսանելի են եղել, երբ որ տեսակ արդեն նոր մեքենաները, ավտոմեքենաները, որ ոստիկանության փողոցներում ոսկե գնում բարեկային ծառայության մասին, այսա վարչապետ Փաշինյանի ծրագրերից մեկն է եղել եւ մենք համաձայն ենք, որ անհրաժեշտ է փոխել ոստիկանության ամբողջ աշխատանքի ամբողջ ձևը։ Երբ որ նոր բարեկային ծառայության մեքենաները հայտնվեցին փողոցում, դա բավականին տեսանելի արդեն արդյունքեր բարեփոխումների եւ հիմա նրանք արդեն ընդլայնվելու են Երևանից դուրս գնալու են նաեւ մարզեր։ Եվ պետք է ասեմ, որ մենք նաեւ շատ արագ կարողանում ենք հարմարվել իրավիճակին, ելնելով պայմաններից, ելնելով անհրաժեշտությունից։ Օրինակ, տարածաշրջանային զարգացումը մեզ համար միշտ կարևոր է եղել, մենք միշտ կարծում ենք, որ Հայաստանը միայն Երևան չէ, Երևանով չի սահմանափակվում, եւ մենք աշխատել ենք 3 հյուսիսային մարզերում, բայց պատերազմից հետո եւ սահմանների վրա մարտահրավերներից հետո մենք որոշեցինք, որ պետք է աշխատենք նաեւ Սյունիքի մարզում, և այդ ծրագրերը այնտեղ դառնան շատ կարևոր մեզ համար։ Այդտեղ աշխատելու ենք եւ աշխատում ենք տնտեսական զարգացման վրա, նաեւ աշխատելու ենք հյուսիս հարավ կապի բարելավման վրա։ Ուսում ենք, որ շուտով կարողանանք Մեղրի սահմանային կետի ծրագիր իրականացնել, որի շրջանակներում արդիականացնենք սահմանային անցակետը Մեղրիում։ Եվ շատ կարևոր է, որ մենք լավ իրար հասկանում ենք, ունենք լավ պատկերացումներ, ունենք լավ գործիքներ եւ ունենք լավ երկխոսություն, ինչը շատ կարևոր է ցանկացած համագործակցության համար։ Ես կարծում եմ, որ արտադատության ոլորտի հետ կապված ձեզ հետ հաստատ չեն համաձայնի իրավապաշտպանները։ Yes. Քանի որ մշտապես բարձրաձայնում են այն խնդիրը, որ վեթինգի մասին հայտարարվեց, բայց լիարժեք այդպես որպես այդպես ինչ իրականացվեց, նաև տեղի են ունենում խաղաղ հավաքներ, որոնք զուգորդվում են ոստիկանության կողմից ֆիզիկական բռնություններով, լինում են խոշտանգումներ փակհաստատություններում, քրեական գործերը կամ կասեցվում են կամ կարճվում են։ I just want to correct as a story. Պետք է ասեմ, որ սրանք տարբեր բաներ են, այսինքն օրինակ այդ վեթինգը, որ սկզբից արվեց համանդրական դատարանի փորձի վրա, համանդրական դատարանում, ինքը այն process-ը, որ ժամանակ է պահանջում, բայց արվում է, այդ ժամանակ է պահանջում։ Մնացած հարցերը, որ դուք նշեցիք, վերաբերում են մարդու իրավունքներին, նրանք մեր մարդու իրավունքների ոլորտում համագործակցության շրջանակում կարելի է դիտարկել։ Մենք շատ սերտ համագործակցում ենք մարդու իրավունքների տարբեր կազմակերպությունների հետ, չափազանց սերտ համագործակցում ունենք մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակի հետ, եւ մեր սկզբունքն է յուրաքանչյուր քայլափոխին, յուրաքանչյուր քայլին լսել նաեւ քաղաքացիական հասարակությանը։ Եվրամիությունը հետեւյալ սկզբունք ունի, որ մենք խոսում ենք կառավարության, պետական ներկայացուցիչների հետ, որոշ թիրախային խմբերի հետ, ինչպիսիք են օրինակ բիզնես համայնքը, եւ պարտադիր նաեւ քաղաքացիական հասարակության հետ։ Եթե բիզնես համայնքի մասին խոսենք, Տիկին Դեսպան, համաձայնագիրը խրախուսում է եվրոպացի ներդրողներին դիտարկել Հայաստանը որպես բիզնես սկսելու տարբերակ, ինչ պետք է արվեր Հայաստանում եվրոպական ներդրումները խրախուսելու համար եւ արդյոք դրանք արվում են, ինչպես է գնահատում։ As a first of all, բիզնես համայնքին կամ ներդրումներ ներգրավելու համար անհրաժեշտ է, որ համակարգերը լինեն շատ հուսալի եւ բոլոր համակարգեր լինեն հուսալի եւ թափանցիկ։ Խոսքը գնում է Max-ի մասին, Hark-ի մասին եւ ի վերջո նաեւ դատական համակարգի մասին, որովհետեւ ցանկացած ներդրող, եթե ինքը իմանա, որ եթե ինչ-որ վեճեր ունենա հայտնվի դատական համակարգում եւ շատ բարդ լինի ամեն ինչը խճճվի, նա ուղղակի չի անի, ներդրումը չի անի, նա պետք է բոլոր համակարգեր լինեն հստակ, թափանցիկ եւ վստահելի։
Եվ մենք աշխատում ենք նաև տարբեր ոլորտներում այս ուղղությամբ, օրինակ աշխատում ենք դատարանների կառավարումը կամ գործերի կառավարումը արդիականացնելու վրա, որտեղ գիտեմ, որ դատարանները շատ ծանրաբեռնված են եւ գործերի քանակը բավականին մեծ է։ Նաեւ շատ կարևոր է, որ այս բոլոր բարեփոխումների կամ զարգացումների ընթացքում միշտ լսենք բիզնես համայնքի կարծիքները։ Մենք կազմակերպել ենք օրինակ կլոր սեղան եւ կլոր սեղանին մասնակցել են արտադրության փոխնախարարը եւ բիզնես համայնքի ներկայացուցիչները եւ միասին քննարկել են խնդիրները։ Եվ շատ կարևոր է նաև կառավարում, այսինքն մենեջմենտը այս բոլոր ներդրումների process-ը, օրինակ եթե ինչ-որ մեկը հետաքրքրված է, պետք է արագ արձագանքել։ Եթե երկար ժամանակ սպասեք, միջև պատասխանեք, այդ հետաքրքրված բիզնեսմենը արդեն ուրիշ երկրում կհայտնվի։ Մենք այս ոլորտում մեծ պոտենցիալ ունենք, օրինակ իսկ գիտեմ, որ մի իսպանական ընկերություն ցանկանում է ներդրումներ կատարել գայուն էներգետիկայի ոլորտում, հուսանք որ կստացվի, հիմա հենց բանակցությունները ընթացքի մեջ են։ Մենք ամառը քննարկել ենք այս հարցը, ցանկանանք մշակել տնտեսական ներդրումների պլանը, սա բխում է մեր 7 տարվա փորձից։ Եվ այդ պլանի մեջ պետք է նշված լինեն այն ոլորտները, որոնք հետաքրքիր են համագործակցության համար, եւ դրանից հետո այդուհետև գրանտերի, վարկերի, տարբեր երաշխիքների եւ նաեւ մասնավոր ներդրումների միջոցով կփորձենք արդեն աշխատել տարբեր ոլորտներում։ Եվ արդեն որոշենք, որ ոլորտներում է անհրաժեշտ ներգրավել մասնավոր ներդրումները։ Եվ օրինակները տարբեր կարող են լինել, օրինակ կարծում եմ, որ կանաչ էներգետիկայի ոլորտում բավական մեծ առաջընթաց կամ հնարավորություններ կարող են լինել։ Օրինակ տարվա վերջում Երևանի հետ ստորագրեցինք պայմանագիր կանաչ ավտոբուսների վերաբերյալ Երևանի համար, նաև արեգակնային էներգետիկայի ոլորտում կարող են հետաքրքիր հնարավորություններ լինեն։ Կարծում եմ, որ եթե իմի բերենք կամ համատեղենք տեխնիկական կամ բարձր տեխնոլոգիաների ստարտափերը Հայաստանում եւ SAP ընկերությունը կարող է բերել մեծ հնարավորություններ։ Տիկին դեսպան, դուք նշեցիք, որ համագործակցության համար շատ կարևոր է, որ բոլոր այսպես համակարգերը լինեն թափանցիկ, մի քանի տարբեր այսպես ոլորտներ նշեցիք, հետաքրքիր է կան համակարգեր, որոնք ձեր կարծիքով մի փոքր խոչընդոտ են այսպես ստեղծում, կամ նշեցիք նաև, որ դանդաղ արձագանքն եք դիտարկում որպես այսպես խնդիր, մարտահրավեր, որպես երկրորդ հարց եղել են օրինակ այս ընթացքում ներդրումային առաջարկներ, որոնք այդ դանդաղ արձագանքի պատճառով ձախողվել են։ Well, I think there are sometimes really problems what Այս դեպքում գոյություն ունի Եվրոպական բիզնեսի ասոցիացիա, որ ներկայացնում է այս տարածաշրջանում աշխատող կամ տարածաշրջանով հետաքրքրող բիզնեսների շահերը, եւ դրանք որ երբեմն որ հարցեր բարձրացրել են, օրինակ կարելի է պատկեր վարչարության հետ կապված, կարելի է մի քիչ ավելի թեթև, ավելի հեշտ լուծումներ գտնել, քան կան այս պահին։ Եվ կոնկրետ ոլորտների հետ կապված, որոնք խոչընդոտ են հանդիսանում, կոնկրետ փաստեր չեմ կարող ներկայացնել, բայց ես գիտեմ, որ բարեփոխումները բոլոր ոլորտներում կարևոր թեմա են Հայաստանի համար, եւ դրա համար մենք Եվրախորհրդի հետ օրինակ միասին աշխատում ենք հակակոռուպցիոն տարբեր ծրագրերի շրջանակներում, նաեւ մենք աշխատում ենք բանային ֆինանսների կառավարման բարելավման գործում, լավ, սրանք բոլորը քայլեր են ճիշտ ուղությամբ։ Ժողովրդավարությունը, խոսքի ազատությունը, մամուլի ազատությունը գտնում են Հայաստան Եվրամիություն համապարփակ եւ ընդլայնված գործընկերության համաձայնագրի հիմքում։ Հետաքրքիր է, որքանով է Հայաստանը համապատասխանում Եվրոպական միության չափանիշներին եւ նաեւ ակնկալիքներին այս առումով։ We are closely following the situation. Ես երբ որ վերադարձա Հայաստան, ինձ շատ ես նկատեցի միանգամից մեծ աճ սոցիալական մեդիայի եւ տեսա, որ բավականին շատ է ապատեղեկատվությունը, սխալ տեղեկատվությունը, ատելության խոսքը, եւ կարծում եմ, որ անհրաժեշտություն կա որոշ կարգավորումների այս ոլորտում։ Պետք է, ուրեմն, տեսնենք, ինչպես արդեն ասացի, ինչպես պայքարել այս երևույթների դեմ եւ ինչպես օրինակ վերջ դնել անձնական հարցակումներին, օրինակ մարդկանց վրա հարցակումներին։ Բայց շատ կարեւոր է ինչպես ենք առնդրադառնալու այդ հարցին, ինչպես ենք կարգավորելու։ Բայց եթե այդ կարգավորումները կամ համապատակումները օգտագործեն միայն կոնկրետ խմբերի կամ կոնկրետ մարդկանց դեմ, ապա մենք դրա դեմ
Խոսենք, ես շատ եմ պաշտպանում խոսքի ազատությունը, արտահայտման ազատությունը, մեծ ջատագովն եմ դրան, եւ խոսքը պետք է լինի ազատ, այնքանով, քանի դեռ չի թիրախավորում կամ վնասում կոնկրետ մարդկանց այդ խոսքի ազատությունը։ Եվ այս ոլորտում մենք նաև աշխատում ենք լրատվամիջոցների հետ, աշխատում ենք տարբեր ծրագրեր ենք իրականացնում մեդիա գրագիտության ոլորտում, երիտասարդների հետ ենք աշխատում, որպեսզի նրանք կարողանան ճանաչել, որն է կեղծ տեղեկությունը, այդ fake news-երը կարողանան ճանաչել եւ հասկանան, որն է ճիշտ, որն է սխալ։ Բայց իմացեք, որ հենց որ լինեն, ասենք, անտեղի սահմանափակումներ խոսքի ազատության կամ լրագրողների իրավունքների կամ լրագրողական կազմակերպությունների վրա հարձակումներ, ես առաջին եմ լինելու, որ խոսելու եմ դրա դեմ։ Մի բան էլ ասեմ, շատ կարևոր է, թե ինչպես ենք մենք գնահատում, ինչ է տեղի ունենում կամ ինչ է տեղի ունեցել։ Մենք ունենք համագործակցության տարբեր հարթակներ, ունենք նաև օրինակ խորհուրդ, համագործակցության խորհուրդ, համագործակցության կոմիտե, նախարարների մակարդակով, նաև ամեն տարի մենք անցկացնում ենք այսպես կոչված մարդու իրավունքների երկխոսություն, ինչը ներառում է հետևյալը. նախապատրաստվելու համար մենք զրուցում ենք քաղաքացիական հասարակության հետ, տարբեր հասարակական խմբերի հետ, կառավարության հետ, մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակի հետ եւ համապարփակ տեղեկություններ ենք հավաքում տարբեր ոլորտներից, ասենք ընտանեկան բռնություն, որ ինձ համար շատ կարեւոր ոլորտ է, երեխաների իրավունքների, հաշմանդամների իրավունքների եւ այլն։ Իսկ եւ այդ բոլոր բազմաթիվ ոլորտներում մենք ունենում ենք երկխոսություն։ Եվ եթե կան դատական գործեր, ապա դրանք պետք է հետևել եւ վստահ եղեք, որ մենք դառնում ենք Եվրամիության պատվիրակությունը եւ անդամ պետությունների դեսպանատները, հենց հիմա մենք ունենք դատական գործ, որին հետևում ենք։ Խոսքի ազատության մասով ես կցանկանայի դուք նշեցիք հա կարգավորումների մասին, ամեն դեպքում վերջին զարգացումներին եթե հետևում ենք, Ազգային ժողովը ընդունում է օրինագծեր, որոնք այնուհետև շատ շտապ օրենքի ուժ են ստանում։ Ըստ քաղաքասարակության այս օրենսդրական նախաձեռնությունները սահմանափակում են լրատվամիջոցների ազատությունը։ Հետաքրքիր է ձեր տեսակետը ինչպիսին է, կարգավորումները ինչպես է գնահատում ազգային ժողովի կողմից տրվող։ We are well aware of this, but I say I want to see the implementation. Ես տեղակ եմ այդ զարգացումների մասին կամ այդ տեսակետների մասին, որ դուք նշեցիք, որոնք համանափակում են, եւ շատ կարեւոր է այսպես տեսնել իրականացումը այդ ոլորտ նոր օրենքների։ Եթե իրականացվում են այդ օրենքները կամ համանափակումները այնպես, որ բոլորի իրավունքներն են պաշտպանվում եւ բոլորը հավասար իրավունքներ ունեն, ապա խնդիր չկա, բայց եթե դրանք օգտագործվում են որպես գործիք միայն ասենք քաղաքական գործիչներին պաշտպանելու համար եւ ուժերը նույն իրավունքները չունեն, ապա նույն պաշտպանությունը չունեն, ապա դուք մեզանից կլսեք։ Ինչը հարաբերում է այս հարցի, մենք նաեւ շատ սերտորեն համագործակցում ենք մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակի հետ, մենք քննարկել ենք բազմաթիվ հարցեր մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակի հետ եւ մենք եկել ենք համաձայնության, որ արդեն մարդկանց հրանտ հարցակումները կամ ասենք բռնության կոչերը դրանք արդեն անթույլատրել են, կարմիր գիծը հատող բաներ են, որ չպետք է պաշտպանված լինեն։ Եվ ինչպես արդեն ասած, շատ հաճախ իրավական հիմքերը, օրենքները շատ լավն են, կարևորը ինչպես են նրանք իրականացվում։ Իսկ իրականացմանը մենք սերտորեն հետևում ենք։ Եթե լինում են հարցակումներ, օրինակ ինչ-որ տեղի ունեցավ բացահայտության հիմնադրամեր գրասենյակի հետ, ես միշտ այդ հարցերը բարձրացնում եմ եւ նրանք նույն պաշտպանության կարիք ունեն, ինչպես եւ բոլորը, այսինքն եթե պաշտպանված են ոմանք, բայց ոչ բոլորը, ապա այդ պաշտպանությունը թերի է, այսինքն պաշտպանությունը կամ միջոցները պետք է կիրառեն բոլոր նկատմամբ։ Եվ պետք է ասեմ, որ կան որոշ ուժեր, որոնք փորձում են կարևոր հարցերը տանել այլ ուղղությամբ, այսինքն աղավաղել տանել իրենց անհրաժեշտ ուղություններով, եւ նույն բանը մենք նույնադի երևույթի հետ բախվում ենք Եվրամիության մեջ, եւ փորձում ենք դրա դեմ պայքարել։ Օրինակներից մեկը ընտանեկան բռնությունն է։ Ընտանեկան բռնության դեմ պայքարի համար շատ գործուն եւ շատ կարևոր գործիք կա, որը Ստամբուլյան կոնվենցիան է, եւ որոշ ուժեր այս երկրում, այդ թվում նաեւ, փորձում են այդ հարցը տանել այլ ուղությամբ, աղավաղել էությունը, ասել, որ մենք փորձում ենք, ասենք, հաթարել ավանդական հայ ընտանիքները եւ այլն, ինչը միանշանակ այդպես չէ։ Եվ ինչ է անհրաժեշտ այս հարցերում, այ կամ այս դեպքերում, անհրաժեշտ են հետաքնող լրագրողներ, որոնք այս ամենը մանրամասն կուսումնասիրեն եւ կներկայացնեն ճշմարտությունը, ասեն, որն է ճիշտ եւ ըստ էության, ասենք, կոնվենցիան տվյալ դեպքում ինչ է իրենից ներկայացնում եւ իրականում կանանց պաշտպանության համար է արվում։
Եվ այստեղ որպես լրագրող էլ պետք է նշեմ, որ ցավոք տեսնում ենք ինչքան շատ են ընտանեկան բռնության դեպքերը աճել, եւ տեսնում ենք, որ իրավապահ մարմինները զգայունություն չունեն, կամ բռնության ենթարկված կանայք չեն դիմում ոստիկանություն իրավապահ մարմիններին, կամ եթե դիմում են, քրեական գործեր չեն հարուցվում, հարուցվելու դեպքում էլ կասեցվում, կարճվում են։ I agree with you, but it is good they are watched up. Ես համաձայն եմ ձեր ներկայացրած իրավիճակը այդպիսին է, այո, եւ շատ կարեւոր է, եւ շատ լավ է, որ կան մարդիկ եւ կազմակերպություններ, որ այդ հարցերը բարձրացնում են։ Օրինակ մարդկանցների պաշտպանի գրասենյակը շատ կարեւոր է ինստիտուտի ամբողջ երկրի համար, այնինչ բարբերաբար այս հարցերին հետեւում են եւ անդրադառնում են, ես նրանց հետ քննարկում եմ։ Շնորհակալություն եւ եւս մեկ կարեւոր թեմայի անդրադառնանք Տիկին դեսպան՝ վիզաների ազատականացման համաձայնագրի ձեռքբերման վերջնական փուլը։ Եվրոպական միության եւ Հայաստանի միջեւ վիզաների երկխոսությունը դեռ չի մեկնարկել, մինչդեռ տարիներ առաջ նշվում էր, որ մեկնարկային կետ պետք է համարել համաձայնագրի ուժի մեջ մտնելը։ Հետաքրքիր է, որոնք են երկխոսության մեկնարկի խոչընդոտները։ It has to be Եվրոպական հանձնաժողովը պատրաստ է սկսել այդ երկխոսությունը եւ բայց սա մի հարց է, որ Եվրոպական հանձնաժողովը ինքնուրույն չի կարող լուծել, այսինքն պետք է համոզենք նաեւ բոլոր 27 անդամ պետություններին եւ մենք փորձում ենք դանել եւ ես իշքան գիտեմ Հայաստանի Հանրապետության կառավարությունը նույնպես փորձում է 27 անդամ պետություններին համոզել, որ իրավիճակը արդեն կամ որ հիմա ճիշտ պահն է այդ երկխոսությունը սկսելու։ Հետաքրքիր է, 27 անդամ երկրներից կան երկրներ, որոնք այսպես արդեն հաստատապես կողմ են վիզաների ազատականացմանը, եւ երկրներ, որոնք կտրականապես դեմ են, եւ միգուցե հենց այդ երկրների հետ է պետք աշխատանք տանել Հայաստանի կառավարությունը։ Well, I think there are members. Այդ 27 անդամ պետություններից բնականաբար կան որոշ պետություններ, որ ունենք որոշ մտահոգություններ վիզաների դյուրացման մեծ ֆասիլիտացիայի եւ ռեադմիսիայի պայմանագրերը միասին պետք է դիտարկենք։ Նրանք երկու առանձին համաձայնագրեր են, որոնք միասին են աշխատում։ Եվ մենք ունենք նաեւ երկխոսություն այս թեմաների վերաբերյալ, որի ընթացքում քննարկում ենք ինչպես է օրինակ իրականացվում Հայաստանի քաղաքացիների վերադարձի process-ը, կոտաները բավարարված են թե ոչ, եւ մեր կարծիքով այս երկու համաձայնագրերը բավարար ձևով են աշխատում, այսինքն այդ աշխատանքը պայմանագրերի մեզ համար բավարար է, բայց միգրացիան եւ մասնավորապես անկանոն միգրացիան դեռ մնում է խնդիր, որի վրա պետք է աշխատենք։ Դեռ առաջիկայում փաստորեն վերջնական արդյունքի մասին չենք կարող լսել վիզաների ազատականացման։ I hope so, but it is Ես հուսով եմ, որ կլինեն արդյունքներ, բայց ասեմ, մեզանից կախված չէ, մենք փորձում ենք ամեն ինչ անել, ինչ որ կախված է մեզանից, եւ ես կարող եմ ասել, որ ձեր արտգործնախարարությունը նպես աշխատում է սրա վրա, հուսով եմ, որ շուտով արդյունքներ կլինեն։ Լեռնային Ղարաբաղի հակամարտության հարցին անդրադառնանք, խաղաղ կարգավորման առումով ինչ հնարավորություններ եք տեսնում, եւ արդյոք Եվրոպական միության դերի մեծացում 2020 թվականի պատերազմից հետո տեսնում եք։ Ինչպես դուք գիտեք, ամենասկզբից հենց ԵՀԿ Մինսկի խմբի համանախագահներն են, որ պատասխանատու են լուծում, որ միջնորդ պետք է հանդիսանեն լուծում գտնելու համար, եւ մենք պատերազմից հետո ես շեշտել ենք բազմաթիվ անգամ, որ մենք պատրաստ ենք ավելի շատ մասնակցել կարգավորման գործընթացին, եւ պատերազմի ժամանակ նաև պատերազմից հետո մենք նաև ուղակի մարդասիրական աջակցություն ենք տրամադրել, մենք աջակցում ենք ծերտորեն նաև միջազգային կարմիր խաչին, որը նաև Լեռնային Ղարաբաղի ներսում է աջակցություն տրամադրում, որտեղ մենք չենք կարող Լեռնային Ղարաբաղի ներսում գործունեություն ծավալել, եւ մենք բազմիցս նշել ենք, որ պատրաստական ենք անել ավելին։ Եվրոպական խորհրդի նախագահ Միշելը անձամբ շատ հետաքրքրված է այս հարցով, ինքը շատ ակտիվ մասնակցել է տարբեր բանակցություններին, իր նախաձեռնությամբ ամռանը հնարավոր է եղել 10 գերի վերադարձնել Հայաստան, եւ նոյեմբերին իր նախաձեռնությամբ եւ հանդիպում է տեղի ունեցել վարչապետ Փաշինյանի եւ նախագահ Ալիևի միջեւ, որից հետո եւս 10 գերի վերադարձել է Հայաստան։ Իսկ մենք պատրաստ ենք ավելին անել մարդասիրական աջակցության, մարդասիրական հարցեր լուծելու առումով։ Պատերազմը ավարտվել է, բայց մինչ օրս մենք տեսնում ենք, որ հայ-ադրբեջանական սահմանին ադրբեջանական զորքերի կողմից ագրեսիա է ենթարկվում հայկական կողմը, Հայաստանի եւ Ադրբեջանի սահմանին Եվրամիության հատուկ դիտորդական առաքելություն գործարկելու հնարավորություն տեսնում եք։ Մենք այս հարցում նույնպես առաջարկել ենք մեր ծառայությունները, եւ
Եվրամիության հատուկ ներկայացուցիչը Հարավային Կովկասում, Արոն Քլարը, այստեղ մենք քննարկել ենք, նրա հետ քննարկումներ ենք իրականացրել եւ մենք պատրաստ ենք եւ ցանկանում ենք նպաստել սահմանային իրավիճակի բարելավմանը, եթե մեզ խնդրեն, այսինքն եթե մեզ հրավիրեն նրա մեջ մասնակցելու, սա ամենակարևոր պայմաններից է, այսինքն մեզ պետք է դիմեն, որ մենք մասնակցենք։ Եվ կարող ենք նաև աջակցություն տրամադրել սահմանազատման եւ սահմանագծման գործընթացում, որը բավականին դժվար է միշտ ընթանում, ելի եթե մեզ դիմեն։ Մենք երկու կողմերի հետ էլ կապի մեջ ենք եւ վերջերս օրինակ քննարկում ենք անցկացրել պարոն Քլարի հետ եւ նաեւ Ֆրանսիայի նախագահ Մակրոնի խորհրդականի, Եվրոպական խորհրդի նախագահ Միշելի խորհրդականի եւ Ֆրանսիայի արևելյան գործընկերության դեսպանի հետ։ Initiative is asked. Նախագահ Միշելը հայտնել էր վերջերս, որ Եվրոպական Միությունը հասանելի կդարձնի փորձագիտական առաքելություն խորհրդատվական խումբ աջակցելու սահմանների, սահմանազատման, սահմանագծման հարցերին երկու երկրներին տրամադրելով տեխնիկական աջակցություն։ Այդուհանդերձ դուք նաև ձեր խոսքում նշեցիք, որ Եվրոպական Միությունը պատրաստ է, եթե դիմեն, մինչ այս պահը որևէ երկխոսություն այս առնչությամբ չի եղել։ No, yeah, we are in a discussion because we cannot come. Ամենք քննարկումներ վարում ենք, ինչպես ասում ենք, չէ կարող վերկենալ եւ գալ առանց հրավերի, բնականաբար, եւ քննարկում ենք, թե ինչ կարող ենք անել եւ պատրաստ ենք դրամադրել աջակցությունը, այնքանով որքանով երկու երկրներին այդ աջակցությունը պետք է լինի։ Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի որպես երկարաժամկետ ու համապարփակ լուծում դուք նշեցիք ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահության շրջանակներում, բայց ես ուզում եմ այստեղ հիշատակել Ադրբեջանի նախագահ Ալիևի հայտարարությունը, որ նշում է, որ Մինսկի խումբը չպետք է մասնակցի ու որ Լեռնային Ղարաբաղի հարցը արդեն լուծված է։ Սա որևէ խոչընդոտ կարող է առաջացնել եւ ինչպես է ընդհանրապես գնահատում նման հայտարարությունը։ Well, I think what is really needed is bring people together and to talk. Կարծում եմ, որ շատ անհրաժեշտ է, որ բոլորը խոսեն իրար հետ, քննարկեն բոլոր հարցերը, եւ դրա համար հենց մենք փորձում ենք այնպես անել, որ խոսեն իրար հետ, եւ հետ դրանով է պայմանավորված նախագահ Միշելի նախաձեռնությունը կազմակերպել հանդիպում վարչապետ Փաշինյանի եւ նախագահ Ալիևի միջեւ Բրյուսելում արևելյան գործընկերության գաղթաշողովից առաջ, եւ բաց հարցերը այնքան շատ են, որ չի կարելի ասել, որ խնդիրը լուծված է, եւ մենք պատրաստ ենք աջակցել լուծում գտնելուն եւ ցանկացած փուլում եւ ցանկացած քայլի դիմելիս մենք խորհրդակցելու ենք Մինսկի խմբի համանախագահների հետ, որտեղ հենց դա է նաեւ Հայաստանի կառավարության դիրքորոշումը։ Որպես ամփոփում մեր հարցազրույցի, Տիկին Դեսպան, COVID-ի թեման չեն կարող շրջանցել։ Եվրոպական Միությունը արագարձագանքեց, աջակցեց արևելյան գործընկերության անդամ երկրների ջանքերին ուղված COVID-19-ի հաղթահարմանը, մասնավորապես Եվրոպական Միությունը եւ առողջապահության համաշխարհային կազմակերպությունը թոքերի շնչառական սարքավորումներ տրամադրեցին Հայաստանի առողջապահության նախարարությանը, աջակցեց Հայաստանին ԵՄ-ն տրամադրելով նաեւ պատվաստանյութերի չափաբաժիններ։ Այս ամենը հաշվի առնելով, ինչպես արդարացվեցին ձեր ակնկալիքները COVID-19-ի կանխարգելման կամ մեղմացման առումով։ I think we are in the middle of the crisis. It is not yet over. Մենք COVID-ի հետ կապված, մենք պետք է ասեմ, որ մենք ճգնաժամի հենց մեջտեղում ենք դեռ հիմա գտնվում, այսինքն դեռ խնդիրը լուծված չէ, ճգնաժամի մեջ ենք դեռ։ Եվ մենք ավելին ենք արել, քան միայն այս շնչառական ապարատների եւ դեղաչափերի տրամադրումը, նաեւ աշխատել ենք առողջապահության համաշխարհային կազմակերպության հետ, կամ աշխատում ենք նրանց հետ առողջապահության ոլորտի բարեփոխումների վրա։ Այդ ամենակարևորը համոզել մարդկանց պատվաստվել, որովհետև ինչպես եւ նշել է ձեր առողջապահության նախարարությունը, պատվաստումը այս պանդեմիայի դեմ պայքարելու միակ միջոցն է։ Եվ պատվաստումը եւ նաեւ շատ կարեւոր եւ տարական, ասենք, հիգենիկ համաճարակային նորմերի պահպանումը։ Պետք է ասեմ, որ այդքան տարբեր ստեղծարար միջոցներ դիմակ կրելու չեմ տեսել ինչքան Հայաստանում։ Մենք սերտորեն համագործակցում ենք առողջապահության նախարարության հետ, նաեւ ոլորտային քաղաքականության ոլորտում, բայց պետք է նշեմ նաեւ, որ շատ կարեւոր այն է, որ յուրաքանչյուրս ունենք պատասխանատվություն։ Մի քանի պարզ կանոններ կան, որ բոլորս պետք է հետևենք, որպեսզի կարողանանք բոլորս դուրս գանք այս իրավիճակից ապահով ձևով։ Այդուհանդերձ, Տիկին Դեսպան, որպես այսպես ենթահարցա,
Ինչն է պատճառը հանրային հաղորդակցությունը չհաջողվեց, որ այդպես էլ վարկագծի փոփոխություն կարծեք թե մեծ առումով չենք տեսնում, եւ դիմակների կրման եւ պատվաստանյութերի հետ կապված, հա, պատվաստումների մասով, որովհետեւ տեսնում ենք Եվրոպական միությունը բավական այսպես մեծ աջակցություն է ցուցաբերել, բազմաթիվ քայլեր են իրականացվում, բայց ինչպես դուք էլ ձեր խոսքում նշեցիք, կան շատ պարզ քայլեր, որոնք այդպես էլ շարքային քաղաքացին անտեսում է, չի իրականացնում. That's I ask myself why I don't get the answer. Yes, այս հարցը ինքս ինձ տալիս եմ հաճախ եւ պատասխան ճիշտ ասես չունեմ, ասեմ միգուցե դա պայմանավորված է նրանով, որ շատ անգամ շատ մարդիկ չեն սիրում հետեվել ցուցումներին, օրինակ ինչպես դա ասում են, չէ, եթե 4 հայ 3 հայ միտեղ հավաքվում են, 4 կարծիք ունեն, կամ նաեւ կա շատ ապատեղեկատվություն, շատ անգամ այդ տեղեկությունները, որ տարածվում են, իհարկե շատ աբսուրդ են, բայց շատ մարդիկ նաեւ հավատում են դրանց, եւ մենք այնպես չէ, որ ուղերձները տեղ չեն հասել կամ որ փորձել է կառավարությունը իրականացնել, մենք էլ ես առաջին անգամ որ պատվաստվել եմ ՄԱԿ-ի իմ գոլեգա հետ միասին պատվաստել են կամերայով, բայց երևի թե շատերը չտպավորվեցին դրանով, բայց կարծում եմ որ նաև կա որոշակի վստահության պակաս պարտադիր միջոցառումների կամ միջոցների նկատմամբ, բայց ավելի քան 8000 մարդ մահացել է այս հիվանդությունից այս պանդեմիայի ժամանակ, ինչը ավելին է քան պատերազմի կորուստները, եւ սա մեզ պետք է ստիպի մտածել, որ մենք բոլորս մի բան պետք է անենք այս վիճակից դուրս գալու համար։ Շնորհակալ եմ Տիկին Դեսպան, շնորհակալ եմ շատ հետաքրքիր հարցազրույցի համար։ Ես հիշեցնեմ, որ մեդիակենտրոնում տեղի ունեցավ հարցազրույց Հայաստան-Եվրամիություն հարաբերությունները, Եվրոպական միություն, Հայաստան համապարփակ եւ ընդլայնված համագործակցության համաձայնագրի համատեքստում։ Մեր հյուրը Հայաստանում Եվրոպական միության պատվիրակության ղեկավար, Եվրոպական միության դեսպան Տիկին Անդրեա Վիկտորին էր։ Հիշեցնեմ նաև, որ հարցազրույցը կազմակերպվեց Հայաստան-Եվրոպական միություն համապարփակ եւ ընդլայնված գործընկերության համաձայնագրի իրականացման քաղաքացիական հասարակության համատեղ մշտադիտարկումն ու ջատագովությունը հանուն Հայաստանը վստահելի եւ համակարգային բարեփոխումների ծրագրի շրջանակում բաց հասարակության հիմնադրամներ Հայաստանի աջակցությամբ։ Շնորհակալ եմ, հաջողություն։ Thank you.